Ողջույն։ Սա մեր անգլերենի 4-րդ դասն է։ Այս դասնյութում կանադառնանք present simple ժամանակաձևին բոլոր բայերով, batim to be-ով, կսովորենք ինչպես կազմել ժխտական եւ հարցական նախադասություններ, կսովորենք ինչպես կօգտացալ do օժանդակ բայը եւ կունենանք տեքստ, որի օրինակի վրա կարողանանք ավելի լավ հասկանալ եւ լավ յուրացնել մեր սովորածը։ Գիտե գնացինք։ Մենք բավերժիշենք անգլերենի ժամանակաձևերը։ Այս սանդղակը կար նաև նախորդ տեսանյութում, սակայն մի փոքր նորից անդրադառնանք նրան, թե ինչ են ժամանակաձևերը։ Ժամանակաձևերը անգլերենում 12 են։ Դրանք նախադասության ձևեր են, որոնց ցույց են տալիս, թե երբ է տեղի ունեցել գործողությունը և ի՞նչ հանգամանքներում։ Ժամանակաձևերը բաժանվում են 3 մեծ խմբի, դրանք են past, present և future, այսինքն until ներկա եւ ապառնի այս խմբերն են իրենց հերթին բաժանվում են ենթախմբերի simple simple continuous perfect եւ perfect continuous ահա present simple ժամանակաձևի մասին մենք խոսերենք նայեմ նախոր տեսանյութում սակայն առանդարձել ենք միայն մեկ բայ՝ to be-ը։ Այսօր մենք կխոսենք մնացած բոլոր բայերի մասին, քանի որ կանոնները մի փոքր տարբերվում են։ Այստեղ ունենք օրինակներ և to be-ով եւ all-ով։ Կարդանք այդ օրինակները, սովորենք arroganությունը, այնուհետև անադառնանք նրան թե ինչպես կազմել նախադասություններ։ I am Ariel. Ես Արիել եմ։ I live in Yerevan. Ես ապրում եմ Երևանում։ You speak English. Դուք խոսում եք անգլերեն։ She plays basketball. Նա խաղում է բասկետբոլ։ Այսինքն նա բասկետբոլ է խաղում։ They like watching TV. Նրանք սիրում են հերոստացույց դիտել, TV կարճը television-ով բարից։ We listen to songs. Մենք լսում ենք երգեր։ Ոչ թե այս բahin, այլ ընդհանրապես։ Վերհիշենք, որ present simple ժամանակաձևը օգտագործվում է ընդհանրապես եւ նաեւ կանոնավոր կատարվող գործողությունների համար։ Նորից կրկնենք նախադասությունները։ I am Ariel. I live in Yerevan. You speak English. She plays basketball. They like watching TV. We listen to songs. Ինչպես խոնարել տարբեր բայերը անգլերենում։ What to be բայը Մի փոքր տարբերվում է խոնարումը դուի բայոնի սպეციფიկ խոնարում, այսինքն այնտեղ բարձապես բառը լիովին վերափոխվում է եւ մենք ստանում ենք m is r ձևերը։ Իսկ այստեղ ամենից շատ ավելի հեշտ է։ Մենք ունենք bay-ը, օրինակ play։ Այն բոլոր դե<binary data, 1 bytes><binary data, 1 bytes>մքերի համար խոնարվում է նույն կերպ, այսինքն մնում է նույնը, չի խոնարվում, խոնարվում է միայն երրորդ դեմքի եզակի թվում, ավելանում է s-տարը։ Այսպես։ I play, you play, he, she, it plays, we play, you play, they play. S-ը ավելանում է միայն he, she, it բառերի համար։ Նույնը կարող ենք կիրառել ցանկացած այլ buy դեպքում։ Ոչ to be buy դեպքում ցանկացած այլ buy կարող է այսպես խոնարհվել։ Օրինակ վերցնենք, չգիտեմ, work buy, I work You work, he she it works. He works, she works, it works. We work, you work, they work. Ամեջalous work նշանակում է աշխատել։ Ահա։ Հիմա անդրադառնանք do-b-ին։ Ինչու է սա կարևոր։ Մի փոքր ավելի ուշ կանադառնանք այս հարցին։ Այս բայը շատ կարևոր է hence present simple ժամանակաձև Քանի որ այն այս բանականածևոն կատարում է իրահատուկ դեր։ Ես փոքրուշ կբացատրեմ թե ինչ։ Հիմա տեսնենք թե ինչպես է այն խոնարհվում։ I do, you do, he, she, it does։ Տեսեք, այստեղ նույնպես ավելանում է s-տառը, ոգայն i-տառից հետո։ Այսինքն այստեղ ավելացավ is։ Այս կանոններին մի փոքրուշ կանադառնամ, թե որ դեպքերում է ավելանում s, որ դեպքերում is։ Եվ մնացած դե<binary data-2d="1" />քերը նույնն են. we do, you do, they do։ Հիմա մի փոքր անդառձ ուղղագրության կանոններին։ Ինչպես նշեցինք, բայերի մեծ մասին ավելանում է s-տարը, օրինակ play, plays, work, works, ωσքեի հարկ է երրորդ դեմքի եզակի թվի մասինը. he, she, it։ Կան բայեր, որոնց ավելանում է es, ինչպես մենք տեսանք do բայի դեպքում։ Այդպիսիք են. հետևալ տարերով վերջացող բայերը o s s x c h s h օրինակ go գնալ kiss համբուրել mix խառնել match համապատասխանել smash փշրել հիմա տեսնենք թե ինչպես են դրանք հնչում խոնարհված վիճակում բոլորին ավելանում է is վերջավորությունը եւ այսպես go goes kiss kisses mix mixes match matches smash smashes կա եւս մի կանոն երբ բառը ավարտվում է բաղադայնով եւ y տառով օրինակ cry fly try I-sbai-երի դեպքում վերջավորությունը դառնում է ies։ Այսինքն ավելանում է s-տառը եւ y-տառը վերափոխվում է i-տառերի։ e cry cries, fly flies։ Ահա բոլոր ուղագրական կանոնները։ Հիմա անդրադառնանք նորից մեր present simple նախադասությունների։ Եվ Dubai-ի խոնարհմանը, երբ այն ունի բացասական, այսինքն ժխտական մասնիկը not-ը։ Այստեղ ես ուզում եմ ուշադրություն դարձնել նաև կրճատ տարբերակներին։ Այսպես գնացինք։ I do not կամ I don't, you do not, you don't, he, she, it does not, doesn't, we do not, we don't, you do not You don't they do not they don't Նշան որ do buy-ը ընդհանրապես թարգմանվում է որպես անել, սակայն այս դեպքում ինչու ենք թարգմանում, որովհետև այն հանդիսանում է ožandak buy։ Այս ժամանակաձևում do buy-ը հանդիսանում է ožandak buy, որը նշանակում է, որ այս buy-ը մենք օգտագործում ենք նախադասություններ կազմելիս։ Եվ այն կատարում է միայն սիմվոլիկ նշանակություն, այսինքն իմաստային բովանդակություն չունի։ Այս նախադասությունը մեզ ոգնում է, որเปզի կարողանանք կազմել ժղտական եւ հարցական նախադասություններ։ Տեսնենք թե ինչպես ենք դա անում։ Դայք՝ տարբեր բայերով present simple ժամանակաձևում նախադասություններ ունենք՝ դրական նախադասություններ։ I read books. Ես կարդում եմ գրքեր։ You like running. Դու սիրում ես վազել։ Tom plays football. Tom-ը ֆուտբոլ է <coughs> խաղում։ Որբեսի կարողանանք ժխտական նախադասություն կազմել։ Այս դեպքում ավելացնում ենք do մասնիկը։ To be-ի դեպքում այլ է խնդիրը, քանի որ to be-ն արդեն իսկ հանդիսանում է դակ, եւ օժանդակ բայ։ Եվ այն դեպքում ի master գրում։ Մենք պարզապես ավելացնում ենք not մասնիկը։ Իսկ այստեղ մենք buy-երին չեն կարող ավելացնել not մասնիկը։ Քանի որ դրանք օժանդակ բայի ֆունկցիա չեն կատարում, ինչպես to be-ը, եւ այլ բայի դեպքում մենք ավելացնում ենք do օժանդակ բայը։ Այսինքն, եթե մենք ունենք to be, օրինակ I am, մեր ժխտական նախադասությունը կլինի I am not։ Իսկ եթե մենք այլ այլ այ, այլ այդ, ունենք buy, այլ բայ, օրինակ I read, մեր ժխտական նախադասությունը ոչ թե կլինի I read not, այլ կլինի I do not read։ Այսինքն մենք ավելացնում այ ենք մեր ենթակայից հետո do-ը եւ ավելացնում ենք not ժխտական մասը այսպեսով ստանում ենք հետեւյալ ժխտական նախադասությունները I do not read books yes չեմ կարդում գրքեր you do not like running դու չես սիրում վազել tom does not play football տոմը ֆուտբոլ չի խաղում նորից համեմատենք i read books i do not read books You like running. You do not like running. Tom plays football. Tom does not play football. Հիմա ադարդնանք կրճատ տարբերակներին, քանի որ ամեն անգամ do not, does not ասելը մի քիչ դժվար է եւ ավելի երկար ժամանակ է պահանջում, մենք ունենք կրճատ տարբերակներ։ Դրանք են don't եւ doesn't։ I don't read books. You don't read books. Tom doesn't read books. Ես հիմա անդրադառնանք հարցական նախադասությունների։ Ինչպես հիշում ենք նախորդ տեսանյութից to be-ի դեպքում մենք parzapas buy-ը խոնարհված վիճակում am is are-ը վերցնում ենք եւ տեղափոխում առաջին դիրք։ Այսինքան մենք buy-ի եւ ենթակայի դիրքերը փոխում ենք։ Այս դեպքում ենք, մենք, մենք մի փոքր այլ գործողություն ենք կատարում, քանի որ Դրական նախադասություններում մենք ճունենք դու օժանդակ բայը սակայն մենք կարող ենք այն պատկերացնել պարզապես փակագծերով յենթակայից հետո եւ այդ դեպքում կատարում ենք նույն գործողությունը դուն եւ յենթական տեղափոխում ենք այսինքն դուն գալիս է նախադասության առաջին դիրք կամ պարզապես կարող ենք ասել որ ավելացնում ենք դու օժանդակ բայը նախադասության սկզբից i նախ read books do i read books you like running Do you like running? Tom plays football. Does Tom play football? Ուշադրություն դարձրեք, որ plays բառի s-ը տեղափոխվում է do օժանդակ բայի վրա։ Այսինքն play-ը հարցական նախադասությունում արդեն s-վերջավորությունը ունի։ Ահա եւ այն ամենը, ինչ մեզ պետք է իմանալ present simple ժամանակաձևի մասին։ Ես ཤེሰնեմ, որ այն գործածվում է ռեժիմով գրկմով գործողությունների մասին խոսելիս, ընդհանուր փաստեր ներկայացնելիս եւ մեր հոբիների մասին խոսելիս։ Այժմ մենք ունենք տեքստ, որտեղ մենք ունենք նախադասություններ present simple ժամանակաձևով։ Այս տեքստը դες կոգնի ավելի լավ հասկանալ, թե ինչպես օգտագործել այս ժամանակաձևը, ինչպես նաեւ կտան բառերի տարբերությունները, այստեղ հնարավոր է ունենանք բառեր, որոնք նախկինում չեք սովորել։ Հոգչը, ես պարզապես դրան կթարգմանեմ։ My name is Ben and I am from Australia. Իմ անունն է Բեն և ես 🇦🇺-ից եմ։ I am 24 years old and I live in a small town called Brandon. Ես 24 տարեկան եմ և ապրում եմ փոքրիկ քաղաքում, որի անունն է Brandon։ I clean shop windows. Ես ցուցապահկեր եմ լվանում։ i am not married, but i live with my girlfriend, maria. yes, i must not say "chem," but "saprumem imengero hu maria" (head). we don't have any children. "menkerechanesh chunak." my girlfriend is an actress. "imengero hindera sanu she acts in a small theater. "nacharume poker tatrono." at the weekend we like to go swimming in a big lake. near our house Շապատա վերջին մենք սիրում ենք գնալ լողի, մեծ լճում, մերտան մոտ։ Near նշանակում է մոտ։ I normally get up at 8 o'clock, but on Thursdays I get up at 6 o'clock because that day I go running in the park. Սովորաբար ես արթնանում եմ ժամը 8-ին, սակայն հինգ շաբթի օրերին ես արթնանում եմ ժամը 6-ին։ Քանի որ այս օրը ես գնում եմ IG-ի դասին։ Նորից կարդամ այս տեքստը ավելի դանդաղ եւ ուշադրություն դարձնենք arroganությանը։ Կարող եք կրկնել ինքդ հետևից։ My name is Ben and I am from Australia. I am 24 years old and I live in a small town called Brandon. I clean shop windows. I am not married. But I live with my girlfriend, Maria. We don't have any children. My girlfriend is an actress. She acts in a small theater. At the weekend, we like to go swimming in a big lake near our house. I normally get up at eight o'clock, but on Thursdays, I get up at six o'clock because that day I go running in the park. Ահա եւ այսքանը։ Անփոփելով այսօրվա դասնյութը, իհեցնեմ, որ մենք անցանալու դարձանք present simple ժամանակաձևին, ինչպես կազմել նախադասություններ to be-ից բացի այլ բայերով, ինչպես օգտագործել դու օժանդակ բայը, սովորեցինք ուղղագրական կանոններ եւ կարդացինք տեքստ, որը մենք սարած օրինակ, թե ինչպես օգտագործել այս ժամանակաձևը։ Ոնչ հաջոր դասնյութ